Super Toto, Hans-Noël Tcheka. Toto Gaming KTM. L'ambassade de France est très heureuse de vous accueillir aujourd'hui pour une présentation du projet RINA. Comme vous le savez, Internet a fêté cette année ses 30 ans. Ce qui veut dire qu'Internet est vieux. Ce qui veut dire qu'il faut déjà penser à l'après-Internet. L'après-Internet, on y pense beaucoup en France, dans le monde, mais aussi en Arménie. Et c'est l'un des fondateurs d'Internet, Louis Pouzin, qui a lancé cette réflexion autour du groupe RINA pour l'après-Internet. Donc aujourd'hui, l'ambassade de France a voulu ouvrir ses portes à ceux qui, en France et en Arménie, travaillent à ce projet RINA. Et cette présentation va illustrer une double réalité. La première, c'est le dynamisme des nouvelles technologies en Arménie. C'est une réalité que nous constatons tous les jours. Avec de nouvelles entreprises qui se créent, et surtout des jeunes chercheurs et ingénieurs qui viennent en Arménie pour travailler sur ces projets. On parle beaucoup de révolution en Arménie, il y a assurément une révolution technologique. Et la deuxième réalité que je voudrais souligner, c'est que la France se tient aux côtés de l'Arménie dans cette révolution technologique. La France doit en effet accompagner cette révolution, notamment dans le domaine de la formation. C'est pour cela que l'Université française, dont je salue le recteur, a ouvert l'année dernière sa faculté informatique et mathématiques appliquées. Et pour les plus jeunes, l'école française Anatole France a également ouvert une section spécialisée pour les jeunes et les Arméniens avec un enseignement renforcé des mathématiques. Voilà, donc c'est dans cette démarche d'accompagnement de l'Arménie dans sa révolution technologique que j'ai voulu ce matin ouvrir les portes de l'ambassade aux promoteurs du projet RINA en Arménie, auquel je vais bien sûr céder la parole pour qu'ils nous expliquent cette révolution à venir. Soyez les bienvenus, merci beaucoup, et je vous souhaite une excellente matinée pour cette présentation du projet RINA. J'invite M. Philippe Pou, Mme Annie Boscagnan, Monsieur l'ambassadeur de France en Arménie, chers représentants du gouvernement, chers représentants du secteur de l'informatique et de la télécommunication, chers invités. C'est un honneur de vous présenter RINA Arménia. C'est un ambitieux projet qui puise sa force de la diversité de ses membres et du soutien apporté par ses différents collaborateurs.
առաքելությունը, արդյունքներն ու զարգացումները, որը իր ուժն է ստանում իր թիմի բազմազանությունից, ինչպես նաև իր գործընկերների կողմից ստացած աջակցությունից։ Je tiens tout d'abord à remercier l'ambassade de France pour son soutien et sa collaboration. Նախ եւ առաջ կուզենայի շնորհակալություն հայտնել Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությանը իր աջակցության եւ համագործակցության համար։ C'est un privilège de présenter Rina Arminia dans le même lieu qui a initialement si fortement contribué à sa naissance, qui partage sa vision et qui crée les conditions nécessaires afin d'assurer sa pérennité. Մեզ համար մեծ պատիվ եւ արտոնություն է ունենալ այս հնարավորությունը ներկայացնել ծրագրի 1 տարվա ամփոփումը հենց այն վայրում, որը մեծ նշանակալիորեն նպաստել է հենց այս ծրագրի մեկնարկին, որը կիսում է ծրագրի տեսլականը եւ ապահովում է անհրաժեշտ պայմանները ծրագրի կայունությունն ապահովելու համար։ Je voudrais également remercier tous nos partenaires ici présents, car sans leur implication, nous ne pourrions réaliser le développement de RINA en Arménie et la création du premier centre mondial en RINA. Ինչպես նաև կուզենայի շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, ովքեր այսօր այստեղ ներկա են, որովհետև առանց նրանց աջակցության ու համագործակցության մենք չէինք կարող հետապնդել մեր նպատակը, դարձնել Հայաստանը առաջին փորձագիտական կենտրոնը RINA-ի ոլորտում։ J'ai le plaisir d'avoir à mes côtés aujourd'hui le fondateur du projet, M. Philippe Boux, qui vous présentera plus en détail la mission de RINA Arménie. Մենք ուրախ ենք այսօր այստեղ մեր կողմից ծրագրի հիմնադրին, պարոն Ֆիլիպ Բուքսին, ով ավելի մանրամասն կներկայացնի ծրագրի առաքելությունը։ Merci Rai. Et alors moi je vais commencer à vous parler un peu de ce que c'est que RINA et de ce que j'ai envie d'en faire ici. Ես կսկսեմ խոսել նրանից, թե ինչ է իրանից ներկայացնում RINA-ն եւ ինչ է ես ցանկանում անել այստեղ Հայաստանում։ Alors RINA déjà, vous savez maintenant que ça veut dire Recursive Internetwork Architecture. Առաջին հերթին RINA-ն հավակումը բացում է ինչպես Recursive Internet Architecture, Recursive միջցանցային ճարտարապետություն։ Alors ça vous suffit sur ma part, mais on va vous en parler un peu plus. Ce qui est clair, c'est que pour moi, c'est le futur de l'Internet. Սա իհարկե բավարար չէ բացատրության համար, բայց ավելի մանրամասն կներկայացնենք, բայց կարճ ասած, սա ապագայի համակարգն է։ Et pour construire le futur, il faut un endroit où on est capable de transformer l'impossible en possible. Եվ ծրագիրը իրականացնելու համար անհրաժեշտ է մի վայր, որտեղ հնարավոր է անհնարինը դարձնել հնարավոր։ Et depuis quelques années que je viens en Arménie régulièrement, je m'aperçois qu'ici tout est possible. Եվ մի քանի տարի ի վեր արդեն գալով Հայաստան, ես ինձ համար բացահայտում եմ, որ այստեղ ամեն ինչ հնարավոր է։ Du coup, l'idée, il y a un tout petit peu plus d'un an, on a vu qu'il y a un endroit où on pouvait avancer concrètement sur RINA, c'était ici. Այսպիսով ես ինձ համար բացահայտեցի, որ այն տեղը, որտեղ հնարավոր է իրականացնել եւ զարգացնել RINA-ն, դա Հայաստանն է։ Donc faire un vrai déploiement de RINA et surtout créer un centre d'expertise, vu qu'ici les ingénieurs on en trouve assez facilement. Իրականացնել RINA-ի գործարկումը գիտակցության մեջ լինել RINA այստեղ Հայաստանում եւ այն դարձնել փորձագիտական կենտրոն RINA-ի ոլորտում, այնտեղ որտեղ այդքան հեշտ եւ արդյունավետ է գտնել մասնագետներին։ Et d'ailleurs, je vais vous présenter un peu l'équipe. Je vais remercier M. l'ambassadeur parce que l'année dernière, à peu près exactement il y a un an, m'avait invité ici à une réception. Annie, qui est ici, était aussi invitée. On a commencé à discuter et je l'ai embauchée dans le projet. Եվ այսպես ես ներկայացնում եմ մեր թիմը եւ նաեւ շատ մեծ շնորհակալություն հայտնում պարոն դեսպանին, որովհետեւ 1 տարի առաջ պարոն դեսպանի կողմից դավիճած միջոցառման ժամանակ էր, որ ես ծանոթացա Անին եւ Անին ընդունեց մեզ մոտ աշխատանքի։ Voilà, donc vous avez Annie, Ag et Mary qui sont deux des piliers avec qui je travaille depuis plus d'un an maintenant. Et puis, vous les retrouverez dans la salle et vous pourrez leur parler tout à l'heure. Il y a Andy qui sourit et qui va même lever la main. On verra. Ça me mêle. Ça me
Santiago, Անին, Հայկին և Ատեն, Բենին, ովքեր հիմնական առանցներն են ու մյուս թիմի անդամներին գտնեք դահլիճում հետ կարող ելո ծանոթանալ։ Էնդին, Սանտիագոն, Զագրեբը և Սամվելը վերջում։ Voilà, Didier Carré qui est aussi dans la salle, qui est venu pour sa première fois en Arménie. Didier Carré նույնպես դահլիճում է և առաջին անգամ եկել է Հայաստան։ Je n'ai pas vu si Virginie qui nous accompagne encore est là. Virginie, C'est ça les échanges. նույնպես մեզ աջակցում է, բայց այս պահին ցավոք Հայաստանում չէ։ Voilà, je suis sûr que maintenant vous piaffez d'impatience de savoir vraiment ce que c'est que RINA. Հիմա սահեն անհապեր եք բացահայտել ինչ է իրականում Ռինան։ Je vais céder la parole à Annie. Merci Philippe pour cette introduction. Bonjour à tous. Donc effectivement, il est intéressant de savoir et de comprendre ce qu'est RINA, mais pour en revenir à RINA, il faudrait d'abord comprendre comment fonctionne l'Internet d'aujourd'hui. Շնորհակալություն Ֆիլիպ, իհարկե շատ կարևոր է հասկանալ ու բացահայտել ինչ է իրականում Ռինան, բայց մինչ դա շատ կարևոր է հասկանալ ընդհանրապես ինչ է իրենց ներկայացնում ինտերնետը այսօրվա։ Aujourd'hui, ce sont plus de 4 milliards de personnes qui utilisent Internet, plus de 18 milliards de systèmes qui sont connectés. Այսօր ավելի քան 4 միլիարդ մարդ օգտագործում է ինտերնետը եւ ավելի քան 18 միլիարդ սարքավորում միացված են ինտերնետի։ Cependant, nous continuons à tort de considérer Internet comme étant une nouvelle technologie, alors qu'en réalité, les principes de son fonctionnement datent d'il y a 50 ans et ne correspondent plus aux problématiques et aux besoins d'aujourd'hui. Այսպիսով մենք սխալմամբ ինտերնետը բնորոշում ենք որպես նորագույն տեխնոլոգիա, մինչդեռ այն ավելի քան 50 տարվա պատմություն ունի եւ չի բավարարում այսօրվա տեխնոլոգիաների պահանջներին։ Pour transposer la communication entre ordinateurs à la communication entre humains, vous serez d'accord avec moi, lors d'une conversation, il est très compliqué de s'exprimer plus le nombre d'interlocuteurs augmente. Կարծում եմ ինձ հետ համաձայն կլինեք, որ սովորական խոսակցության ժամանակ ինչքան ավելանում է զրուցակիցների քանակը, այնքան ավելի դժվարանում է հաղորդակցությունը։ Vous imaginez donc la complexité du système qu'il a fallu mettre en place afin de faire communiquer autant d'objets, autant de machines entre elles. Պատկերացրեք այդ դեպքում ինչքան բարդ համակարգեր անհրաժեշտ կիրառության մեջ դնել, որպեսզի ապահովենք այսքան շատ համակարգիչների հաղորդակցությունը միմյանց միջև։ Pour cela, les chercheurs ont regroupé les résultats de leurs recherches dans un modèle, une norme que toutes les personnes se connectant à Internet, que toutes les machines connectées à Internet devaient respecter. Սրա համար հետազոտողները, գիտնականները սահմանեցին մի նորմ, որին պետք է հետևեին բոլոր մարդիկ, բոլոր համակարգիչները, որոնք որ միանում են ինտերնետին արդյունավետ հաղորդակցություն ապահովելու համար։ Donc c'est le modèle OSI, pour ceux qui me connaissent. Pour donner un exemple plus concret, lorsque vous utilisez votre navigateur web et saisissez l'adresse d'un site web, il s'établit en quelques millisecondes lorsque la page du site s'apparaît sur votre écran, une communication entre votre machine et la machine qui héberge ce site web. Et pour cette communication, vous avez respecté ce modèle, le modèle OSI. Ինչի մասին խոսում էի, դա OSI մոդելն է, բոլորն անց համար ովքեր ծանոթ են։ Ավելի բարձ բացատրելու համար, օրինակ, երբ դուք մուտքագրում եք որևէ կայքի հասցեն ձեր որոնման համակարգում, կայքը հայտնվում է, այդ մի քանի միլիվայրկյանի ընթացքում կատարվում է հաղորդակցություն ձեր համակարգչի եւ այն սարքի միջև, որը պարունակում է այդ կայքը։ Հենց սա հաղորդակցության OSI մոդելի բարձ տարբերակը։ En réalité, j'ai extrêmement simplifié car cette norme a été créée après que la communication entre ordinateurs existe et fonctionne. Et en réalité, cette norme n'a jamais été vraiment respectée. Իրականում ես ծայրահեղ բարձրացրեցի, որովհետև այս նորմը, այս ստանդարտը ստեղծվել է այն բանից հետո, երբ ինտերնետը արդեն իսկ գոյություն ուներ ու արդեն իսկ կիրառվում էր, այսպիսով մենք հիմա ունենք մոդել, որը չի հետևում anreject standardin. Et ce modèle présente dès le départ beaucoup de lacunes.
Pour ne citer qu'un exemple le plus explicite, c'est la sécurité. Եվ այս մոդելը հենց ի սկզբանե շատ բացեր ուներ, առաջին հերթին որպես օրինակ կարող եմ նշել անվտանգությունը։ Le modèle n'était pas prévu dès le départ pour être sécurisé. Or, aujourd'hui, nous sommes de plus en plus sensibilisés aux cyberattaques qui représentent un véritable danger pour les États, pour les entreprises, pour les individus. Մոդելը պատրաստ չէր ապահովել անվտանգությունը, որը ներկայումս շատ մեծ խնդիր է հանդիսանում պետությունների, կազմակերպությունների եւ անհատների համար։ Et le modèle n'était pas non plus prévu pour toutes les applications d'aujourd'hui. Aujourd'hui, ce ne sont pas seulement les ordinateurs qui sont connectés, ce sont une multitude d'objets, la télévision, on parle de voitures autonomes, on parle de téléchirurgie ou tout simplement les téléphones mobiles. Tout cela n'était pas prévu dans le modèle initial. Բացի այդ, սկզբնական մոդելը պատրաստ չէր աջակցելու եւ օգտագործելու այսօրվա նոր տեխնոլոգիաները, որը որ ունենք այսօր, ու պատրաստ չէր օգնելու այսօրվա զարգացումներին, ինչպես օրինակ այսօր ոչ միայն համակարգիչներն են միացված ինտերնետին, այլ նաեւ հեռախոսները, հեռուստացույցը, այլ սարքավորումներ, այսօր մենք խոսում ենք հեռահար վիրահատությունների, ինքնավար ավտոմեքենաների եւ այլնի մասին։ Et donc, pour répondre que ce soit aux problématiques de sécurité ou aux besoins des nouvelles technologies, nous avons ajouté des mécanismes au modèle initial qui ont rajouté de la complexité et voire d'autres problèmes. Այսպիսով եղած անվտանգության խնդիրները լուծելու եւ նոր տեխնոլոգիաների պահանջները բավարարելու համար մենք աստիճանաբար սկսեցինք ավելացնել նոր մեխանիզմներ եղած մոդելի վրա այդ ամենը ապահովելու համար։ Donc par exemple, l'utilisation des réseaux sans fil a entraîné beaucoup de nouveaux problèmes liés à la sécurité. Ինչպես օրինակ անլար ցանցերի կիրառումը եւ տարածումը այսօր նոր խնդիրներ է առաջ բերել եւ նոր անվտանգության խնդիրների առաջ է կանգնացրել։ Nous avons donc à gauche un modèle qui a été bricolé au fur et à mesure des années pour répondre aux problématiques initiales, pour répondre aux nouveaux besoins. Այսպիսով ցախնակարում մենք ունենք մի մոդել, որի վրա շարունակաբար կառուցում, նորոգում են որոշ մեխանիզմներ, ապահովելու ամբողջ համակարգը։ Et à droite, RINA, qui est en fait une nouvelle architecture qui part de zéro, entièrement repensée, et permet de répondre à la fois aux lacunes du modèle actuel et de répondre aux problématiques futures. Եվ աջ կողմում մենք ունենք RINA-ն, որը ամբողջությամբ վերափոխված զրոյից մտածված նոր ցանցային ճարտարապետություն է, որը ապահովում է անվտանգության խնդիրները եւ նոր տեխնոլոգիաների պահանջները։ Donc c'est non seulement une meilleure solution pour l'existant, mais également une nécessité pour les applications futures. Եվ սա ոչ միայն կարևոր լուծում է ներկայի համար, այլ նաեւ անհրաժեշտություն է ապագայի համար։ Donc RINA a été défini par John Day il y a plus d'une dizaine d'années en américain et plusieurs groupes de recherche ont travaillé depuis en Europe sur RINA, au développement de RINA. Et notre objectif est de faire de l'Arménie le premier pays à véritablement utiliser RINA. Այսպես RINA-ն նախագծվել է ամերիկացի Ջոն Դեյի կողմից ավելի քան 10 տարի առաջ, այնուհետև կատարվել են տարբեր հետազոտական աշխատանքներ Եվրոպայում եւ մենք այսօր այն կետում ենք, որ ցանկանում ենք Հայաստանը դարձնել այն երկիրը, որտեղ իրապես կկիրառվի այս տեխնոլոգիան։ Pour cela, nous travaillons sur deux axes. Un axe de développement technique de RINA et un axe de développement académique. Սրա համար մենք երկու առանցքով ենք աշխատում, առաջինը տեխնոլոգիական զարգացումը եւ երկրորդը կրթական ակադեմիական զարգացումը։ Pour le développement technique, nous collaborons déjà avec plusieurs acteurs en Arménie. Տեխնիկական զարգացման համար մենք համագործակցում ենք արդեն իսկ տարբեր դերակատարների հետ Հայաստանում, notamment avec l'Académie des sciences qui nous fournit de nombreuses infrastructures sur lesquelles travailler. Օրինակ հատկապես գիտությունների ազգային ակադեմիայի հետ, ովքեր մեզ ապահովում են անհրաժեշտ ենթակառուցվածքը,
mais également avec 2 startups très prometteuses, Vicinity et Illuria Security, avec lesquelles nous travaillons pour démontrer sur des cas d'application concrets les bénéfices de RINA. Ինչպես նաև երկու ստարտափ, Vicinity-ն եւ Illuria Security-ն շատ խոստումնալի ստարտափներ, որոնց հետ ցանկանում ենք ցույց տալ RINA-ի առավելությունները գործող օրինակների վրա։ En ce qui concerne le développement académique, nous avons déjà commencé nos formations à RINA. Ինչ վերաբերում է կրթական ծրագրի զարգացմանը, մենք արդեն իսկ սկսել ենք RINA-ի դասընթացները։ Et nous avons commencé par l'université française, donc nous remercions également le recteur ici présent. Il y a 2 semaines, nous avons donné notre premier cours d'introduction à RINA, après lequel on a eu beaucoup de retours très positifs. Եվ մենք սկսել ենք ֆրանսիական համալսարանի հետ համագործակցությամբ, որի համար շնորհակալություն ենք հայտնում պարոն Լավեստին, եւ որից հետո մենք ունեցանք շատ դրական արձագանքներ, սա ներածական դասընթաց է RINA-ի։ Le cours complet de RINA est prévu pour janvier. Ամբողջական դասընթացը RINA-ի նախատեսվում է հունվարին։ Et pour la suite du programme de notre projet RINA Armenia, et notamment pour les prochains développements à suivre, je laisse la parole à Raïtina Tsakani. Եվ մեր հետագա զարգացումների եւ ծրագրերի մասին խոսելու համար խոսքը փոխանցում Հայտնին մեր գործադիրներին։ Donc, dans le cadre de notre plan d'expansion 2020, nous envisageons de créer 3 cas d'usage à travers une grande société et 2 petites et moyennes entreprises dans les domaines de la 5G, l'IoT et la cybersécurité. 2020 թվականի մեր զարգացման ծրագրերի մեջ տեխնիկական ծրագրի զարգացման ուղղությամբ մենք նախատեսում ենք ունենալ 3 գործող օրինակ RINA-ի առավելությունները ցույց տալու նպատակով մեծ ձեռնարկության եւ 2 փոքր եւ միջին ձեռնարկությունների հետ 5G, IoT եւ կիբերամտանգության ոլորտներում Ayant préétabli des coopérations avec Illuria Security, National Instruments et Engineering City, nous avons déjà lancé nos opérations avec Illuria Security et finalisons actuellement notre coopération avec Engineering City afin de déployer RINA dans la 5G, l'IoT et les voitures autonomes afin de considérer le fonctionnement de toute une ville intelligente sous RINA. Ունենալով մեր նախնական համաձայնությունները եւ համագործակցությունները Illuria Security-ի եւ ինժեներական քաղաքի հետ եւ արդեն իսկ սկսելով աշխատանքները Illuria Security-ի հետ, մենք հիմա ինժեներական քաղաքի հետ համագործակցությունը վերջնականացնելու փուլում ենք, որտեղ մենք նպատակ ունենք ցույց տալու RINA-ի առավելությունները 5G-ի, IoT-ի եւ ինքնավար ավտոմեքենաների ոլորտներում նպատակ ունենալով ի վերջո դիտարկել ամբողջ Խելացի քաղաքի աշխատանքը RINA-ով։ Le développement de notre programme académique nous engage à créer 2 partenariats supplémentaires avec 2 universités afin d'assurer le déroulement de RINA, des ateliers de RINA en automne et au printemps, en supplément de celui prévu pour le mois de janvier à l'UFAR. Կրթական ծրագրի զարգացումը մեզանից պահանջում է եւս 2 նոր համալսարանների հետ համագործակցություն RINA-ի դասընթացները Գարնանը եւ Աշնանը անցկացնելու համար 2 համալսարաններում ի հավելում են ֆրանսիական համալսարանում անցկացվող դասընթացի։ Nous développons actuellement également la première plateforme éducative en RINA qui aura pour objectif de former les futurs experts en RINA à travers des cours en ligne. Le lancement de la plateforme est prévu pour l'été 2020. Եվ մենք հիմա on-line հարթակի զարգացման փուլում ենք, on-line կրթական հարթակի, որը կծառայի RINA-ի առցանց դասավանդման համար պլատֆորմի մեկնարկը գործարկումը նախատեսված է 2020-ի հունիսին։ Donc, en février 2020, nous participerons à la 7e conférence internationale de RINA, durant laquelle se déroulera également la 2e réunion générale de RINA Armenia en présence des experts internationaux
tels que John Day et Louis Buzyn. 2020 թվականի փետրվարին մենք նախատեսում ենք մասնակցել ISIN 2020 կոնֆերանսին, որի ընթացքում զուգահեռ իրականացում է RINA-ի 7-րդ միջազգային կոնֆերանսը եւ զուգահեռ կունենանք նաեւ մեր երկրորդ ընդհանուր ժողովը RINA-ի միջազգային փորձագետների հետ, այնպես ինչպես John Day-ը եւ Louis Buzyn-ը։ Et enfin, en fin de 2020, nous prévoyons d'organiser la première conférence RINA en Arménie en présence de nombreux experts internationaux. Եվ ի վերջո 2020 թվականի վերջում մենք նախատեսում ենք ունենալ RINA-ի միջազգային կոնֆերանսը Հայաստանում, միջազգային փորձագետների, գիտնականների եւ հետազոտողների ներկայությամբ։ Au nom de toute l'équipe RINA Arménia, je tiens encore une fois à vous remercier pour votre présence. RINA Arménia-ի ամբողջ թիմի անունից կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ներկայության համար։ RINA Arménia vise également à promouvoir la visibilité de l'Arménie au sein du marché local et international et la positionner en tant que premier centre d'expertise en RINA. RINA Arménia-ն նպատակ ունի խթանել Հայաստանը տեղական եւ արտասահմանյան շուկաներում որպես տեխնոլոգիական բացառիկ երկիր։ Nous vous serions donc très reconnaissants dans votre aide de la promotion et de la communication de ce projet. Այսպիսով մենք շատ շնորհակալ կլինեինք ունենալ ձեր աջակցությունը այս ծրագրի տարածման եւ հաղորդակցության մեջ մեզ աջակցելու հարցում։ Nous faisons également appel à vous pour créer de nouvelles collaborations afin de tester RINA dans les nouvelles technologies et pour assurer l'implémentation des cursus RINA dans les universités. Մենք նաև կոչ ենք անում եւ ակնկալում ենք ձեր աջակցությունը ունենալ բացահայտելու նոր համագործակցության ուղիներ, թեստավորելու RINA-ն տարբեր տեխնոլոգիական ոլորտներում, ինչպես նաև գտնելու նոր համագործակցություններ համալսարանական կրթական ծրագրերի շարունակելու նպատակով։ Et finalement, nous rentrons dans notre deuxième phase de levée de fonds pour assurer la phase de recherche et de développement. Donc nous vous serions très reconnaissants pour votre soutien dans l'exploration de nouvelles pistes de financement afin d'assurer la durabilité et le succès de ce projet. Եվ ի վերջո մենք մուտք ենք գործում մեր ֆոնդերի հավաքագրման երկրորդ փուլ, որտեղ շատ ուրախ կլինեինք ստանալ ձեր աջակցությունը, բացահայտելու նոր ուղիներ ֆինանսավորում գտնելու համար, որպեսզի ապահովենք մեր ծրագրի կայունությունն ու երկարատևությունն ու հաջողությունը։ Merci à tous encore une fois, nous sommes prêts à recevoir vos questions. Շնորհակալություն նորից բոլորիդ համար, բոլորիդ ներկայության համար, պատրաստ ենք լսելու ձեր հարցը։ With any new emerging technology, either if we're talking about electricity or plumbing, there's pros and cons to such new technologies. My question is, based on the testings of some of the startups that are using your technology, what are some of the pros and cons, some of the feedback you've received? Հարցը դրաներ նման զարգացումների ժամանակ, այսինքն նոր տեխնոլոգիաների առաջացման ժամանակ միշտ առաջանում են առավելություններ եւ նաեւ խնդիրներ եւ հարցը նայում է թե ինչ առավելություններ են արդեն նկատվել եւ ինչ խնդիրներ են նկատվել այս տեխնոլոգիայի զարգացման փուլում։ So thank you for the question. Very interesting. Of course, there are pros and cons to every technology. The pro would be that this new network architecture is not based on anything that we know and is completely from zero thought to solve any network issue that we have today. And in the same time, as I said, it answers the future questions that we might have. The con is that as it is completely thought from zero, it's not based on anything we know yet.
But for that, for example, if RINA reached a point that is fully developed, it won't work on the current devices, so this is something we need to think about. But RINA has also the solution for that, because it can be incrementally deployed, working on today's devices, and then having reached some of the results and people being convinced of its partial even solutions and results, we could go in the next steps of maybe changing the physical architecture as well. Խոսելով խնդիրների եւ առավելությունների մասին, առաջի հերթին շեշտեցանք, որ առավելությունները կանոնադրվում, որ սա տեխնոլոգիա, որի զարգացման հետ մենք աշխատում ենք միջազգային էքսպերտների հետ եւ որ մեզ հնարավորություն է տալիս ուսումնասիրել հենց խնդիրը իր խորքից, իր բազայից, այսպես ասած, եւ կարելի է ասել խնդիրները կանում են նրանում նաեւ որ փող կապված, քանի որ սա նոր տեխնոլոգիա եւ քանի որ այստեղ արտահայտվում են բազմաթիվ հարցեր, մեզ պետք է կարողանալ բոլոր հարցերին աստիճանաբար պատասխանել եւ զրոյից կարողանալ կառուցել այն հիմքը, որտեղ արտահայտվել են խնդիրների սկզբանի ինտերնետի շրջանում։ Hello, very interesting, and thank you very much for your presentation. The question would be, supposedly there is a working BU or working commercial organization that will try to go on board. How do you see the sort of merging, and how do you see the entry that would be compliant to the local existing market so that you don't disrupt the business itself, but could you coexist so that there could be a smooth transfer, for example? Thank you. Coexist with the current internet model. So yes, this is also something that have been thought for RINA. Of course, we won't go and destroy everything that exists today to replace it with RINA, but with this smooth transition, there are some solutions that make RINA work with the current internet. So of course, the ideal case, first cases for us to demonstrate RINA's benefits would be more on a local network, let's say, that would be isolated from the rest. But even this local network working with RINA would also get access to today's internet. Ինչպես ծրագրի ներկայացումից հասկացա, ծրագիրը մեծ կրթական բաղադրիչ ունի եւ ավելի մանրամասն կուզենայի հասկանալ ինչ օրակարգ ունի ձեր կրթական ծրագրերը Հայաստանում, արդյոք այն ուղղված է RINA տեխնոլոգիաների չխարագետների նախապատրաստմանը, թե ինչ ավելի բարձ կուզենայի հասկանալ նպատակը առաջերտին իրականում դասը անցկացվել է մոտ 2 շաբաթ առաջ նվիրված էր ծանոթացնելու ընդհանուր ոչ միայն ինժեներներին, այլ ովքեր ցանկանում են հասկանալ թե ինչ է հենց ներկայացնում այս նոր համացանցային ճարտարապետությունը, ծանոթացնել նոր տեխնոլոգիայով։
l'efficacité du réseau en termes de débit. Et on parle aussi de consommation d'énergie d'un réseau si on veut le déployer de façon mondiale. Donc sur ces deux autres points, quels sont le positionnement de RINA, efficacité et consommation d'énergie, peut-être à du Arménie. Ուրեմն հարցը վերաբերվում էր ինչ վերաբերվում է էներգիայի խնայողությանը, ապահովությանը եւ արդյունավետությանը, շնորհակալություն։ Այսինքն ինչպես է RINA-ն օգնում նաեւ այդ երեք հարցերին պատասխանել։ Donc effectivement, tout d'abord, de par la simplicité qui est revue dans l'architecture même de RINA, effectivement, nous sommes en train également de faire des tests sur ces problématiques-là, mais RINA est aussi, en théorie, plus performante parce que justement on n'a pas des mécanismes supplémentaires qui s'ajoutent pour la sécurité des nouveaux protocoles, si je peux parler ainsi, et de par la quantité d'informations qui doit être échangée pour la communication entre les machines, donc elle serait à la fois plus efficace et à la fois moins énergivore, donc ça concerne la consommation d'énergie. Համար ուրեմն պատասխանը տվելով, քանի որ RINA-ն ի սկզբանե իր ոգից ելնելով ավելի քիչ բաղադրական հավելյալ պրոտոկոլների օգտագործումը եւ հաղորդակցությունը շատ ավելի արագ է կատարվում, ինքը միանգամից արտահայտում է իր արդյունավետությունը եւ էներգիայի խնայողությունը։ Առաջարկալիսեն, հետո ֆրանսերենիսեն։ Իբրև լրագրող, որ կապ չունի ընդհանրապես այս ոլորտի հետ, ես հասկացա, որ ձեր ասածեն, որ հասկացա, թե ինչ կուզեք գնել Հայաստան եւ իհարկե շատ ոգևորիչ է, բայց դրամաբանական հարց մգա եւ գներեք մի քիչ մտքության ապարտավան գհնչի Գուզեմ հասկանալ, թե ինչպես կստացվի, որ եթե 50 տարի այդ ձեռագրի շուրջ ուսումնասիրություններ կան, երբ որ հաշվի առնենք, որ կա Ամերիկա, օրինակի համար կամ շատ հզոր բնություններ, որ հավանաբար այդպես պիլոտային ձեռագիրներ ունեն, գուզեմ իմանալ, թե ինչպես կստացվի, այսինքն արդյոք ինչ որ դուք անում եք, ուրիշներ արդեն արվում է, արդյոք վստահ եք, որ դուք Հայաստանում կկարողանաք մեզ բոլորիս հասցնել այդ կակատնագետին, որ մենք մյուսներն առաջ, մյուս թիներուն առաջ, որտեղ հանրական ուրիշ թիներ կան ուրիշ երկիրներում, մի խոսքով, երբ որ դուք հաջորդություն եք ուզում, վստահ եք, որ այդ մենք չենք ուշանալու, այսինքն ուրիշ տեղ որևէ մի վայր, Ամերիկայում կամ ուրիշ տեղ, չի լինելու այդ արդյունքը, որ մենք դուք ուզում եք հասնել։ Alors je formule ma question en français. La question est la suivante. Si on tient compte de ce que vous dites, ça fait 50 ans que cette problématique existe, ça fait 50 ans que des équipes de chercheurs travaillent sur le sujet, et j'aurais voulu savoir par quoi cette équipe, votre équipe, est sûre de ne pas être doublée au final par d'autres équipes qui doivent certainement s'activer dans le monde. Évidemment en étant très fiers si la chose se fait en Arménie débouchant. Voilà la question. Et du coup la question, c'est moi qui vais la prendre parce qu'elle a beaucoup d'impact. Alors déjà, ça fait pas 50 ans qu'on travaille dessus. Il y a 50 ans, des gens ont écrit le premier protocole. Et il y a 50 ans, ils n'avaient pas la moindre idée de ce qu'on en fait aujourd'hui. L'usage qu'on a sur nos téléphones, qu'on appelle des smartphones, il y a 50 ans, c'était juste surréaliste. La deuxième chose, c'est que parce qu'ils ne pensaient pas ça, et parce qu'ils sont partis
deuxième chose que ça amène, c'est, pour moi c'est très important parce que je le vois depuis qu'avec Louis Pouzin on travaille autour de RINA, on a eu cette idée de le faire en Arménie, c'est comme je le disais Schopenhauer, toute innovation commence par paraître ridicule, puis dangereuse, et après elle est totalement évidente. Et j'en tiens pour preuve un livre qui vient de sortir il y a peu de temps sur ce qui a été fait par Tim Berners-Lee et Robert Caillot pour créer les hyperliens. Ils ont mis 5 ans à convaincre le monde, alors qu'aujourd'hui j'utilisais des hyperliens toutes les 2 secondes sans même vous en rendre compte. Et alors pour finir de répondre à la question, est-ce qu'on peut être dépassé? J'ai toujours constaté que quand on est en avance et pionnier, on n'est jamais dépassé. Louis Pouzանի հետ եւ միասին սկսեցին Հայաստանում իրենք գործարկելու մասին մտածել, իրականում իրենք հաշվի էին առել հենց Հայաստանի հարաբերությունները ու ներուժը եւ ի վերջո Ֆիլիպի սիրած խոսքը, որը Շոպենհաուրին է ցիտում, ասում է ցանկացած նոր արարություն սկսվում է լինելով ծիծաղելի, ծիծաղելի եւ ի վերջո օրինակելի ծիծաղելի, վտանգավոր եւ ակնհայտ։ Այդպես որ վստահ ենք, որ Հայաստանը առաջինը այս նախաձեռնից կողմից։ Merci. Il m'intéresse beaucoup surtout les cours. Si vous pouvez parler un peu des cours, est-ce que justement ils sont destinés aux étudiants arméniens ou simplement il y a aussi la communauté technique arménienne parmi eux qui aura le désir, est-ce qu'ils peuvent aussi participer au cours? Si vous pouvez parler des cours un peu en détaillé. Juste pour clarifier, si j'ai bien compris la question, c'est est-ce que déjà le cours est destiné pour les étudiants arméniens ou est-ce qu'ils sont également, est-ce que les étudiants internationaux peuvent également participer ou pas? Et est-ce qu'on peut détailler un petit peu le format des cours? C'est bien ça. Donc, Արցախի մեջ նորից կրթական ծրագրին եւ հարցներ թե արդյոք ինքը միայն ուղղված է հայ ուսանողներին, թե նաև միջազգային ուսանողները կարող են մասնակցել եւ երկրորդ հարցը, որ մի քիչ ավելի մանրամասն մասնենք թե ծրագիրը ինչ է հենց ներկայացնում կրթական Տեխնո համայնքից է Հայաստանի որ ուսանող չեն, բայց ուզում են մասնակցել արդյոք Donc, je vais répondre en français d'abord et je vais répondre par le fait que, en effet, c'est destiné pour des étudiants arméniens en tant qu'international parce que déjà nous avons la chance d'avoir Santiago qui gère ce programme académique qui est lui-même représentant international, un arménien de la diaspora. Et donc, pour nous, on n'a pas de limitation, on n'essaie pas de faire ça seulement pour les Arméniens, on essaie de faire ça pour la communauté en Arménie, que ce soit international, la diaspora ou les Arméniens d'Arménie. Donc, déjà, dans un premier temps, c'est un cours destiné pour tout le monde. Dans un deuxième temps, pour aller un peu plus dans les détails, comme dit, nous avions, il y a 2 semaines, déjà implémenté le premier atelier RINA pour introduire le sujet. Et celui-ci était beaucoup plus destiné pour les étudiants en général. Mais plus on va approfondir le sujet, plus nous allons nous concentrer sur les spécificités techniques. Donc ça va demander la présence des étudiants qui ont déjà une certaine
analyse qui va être entretenue durant le programme académique en janvier à l'Université française en Arménie. Պատասխանը հետևյալն է, որ քանի որ հաշվի առնելով, որ 10 վարում է արդեն իսկ Սանտիագո Չապկինյանը, ով որ ինքը ներկայացնում է միջազգային համայնքի, հանդիսանում ավելի շուտ միջազգային համայնքի ներկայացուցիչ Սփյուռքահայ եւ Ուրուգվայից, հետեւաբար մենակ այդ ցույց է տալիս, որ 10-ը չի սահմանվում միայն հայ ուսանողների համար, բայց նաեւ ուղղված է դեպի միջազգային ուսանողներին, սփյուռք ուսանողների կապ չունի, որ հետաքրքրված ցանկություն ունի իր գիտելիքները եւ հմտությունները զարգացնել այս նոր տեխնոլոգիայով։ Երկրորդ հարցին պատասխանելու համար, որը վերաբերում էր ուսանողների, այսինքն որ ուսանողները կարող են մասնակցել նորից դասին, նորից մենք երկու շաբաթ առաջ որ անցկացրեցինք առաջին դասընթացի նպատակներն ներկայացնել ընդհանուր նորարար տեխնոլոգիան բոլոր ուսանողներին, բոլոր ցանկացողներին, ովքեր ուզում են տեղեկանալ իր բովանդակության մասին, բայց հետագայում բարից սկսած, քանի որ մենք արդեն սկսել ենք խորանալ ավելի տեխնիկական ասպեկտների վրա, մեզ կարևոր է մենք այսինքն կարևոր է թիրախավորվելու են ավելի տեխնիկական բազայով ուսանողներ, ովքեր կարող են հասկանալ եւ կիրառել այն ինչ որ նրանք սովորել են, որպեսզի